երեխեք ինչի՞ պետք գուրգուրանք չտեսնեին հիմի։ Ծնողի գուրգուրանք։ Ոչ թե հորկուների գուրգուրանքը։ Ու վզերը ծուր։ Այս դարպասներից այն կողմ մորել առաջ բռնության հերթական դեպքը գրանցվեց։ 28-ամյա տղամարդը դաժանաբար ծեծել էր 42-ամյա կնոջը եւ նրա անչափահաս դստերը։ Կինը մահացել է, իսկ 13-ամյա աղջնակը բժիշկների հսկողության տակ է։ Պայքարում է կյանքի համար։ Հարազատները մինչ օրս չեն այցելել նրան։ Աղջիկը ավակ եղբայր ունի, օրերս է վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից։ Նաև ունի երկու հորաքույր, որոնցից մեկը բնակվում է Գյումրիում, ում հետ կարողացանք զրուցել, պարզելու թե իրականում ինչպես եւ ինչու է տեղի ունեցել նման ողբերգություն։ Երբ որի հայտ եկե, այդ ժամանակ իմ աղբորս ինֆարկտ է խփե։ Իրա պատճառով իմ աղբերս մահացել է։ Այդ կամ բանից հետո մենք էլ երեխեքին տիրություն ենք երե։ Ինքս խոսք է տվել, որ դե այդ քայլին չես տա։ Մինչև երեխեքի 18 տարեկան եղնելը։ Թողել ենք տունը ապրելես, ենք լավ, թող ապրի, թող իրանք իր երեխեքին տեր եղնի։ Աղբորս տարու օրը 19 թվին գնացել ենք եզմաններ եկել ենք։ Եկել եմ տուն կնածում, սաղը վերջացնեց հետո, տուն եմ եկել հետ եմ կնածում, Սիրեգանի հետ նստած կերուխում կենե։ Սկո սեղանը դարձրել է հարսնիկի սեղան։ Գյումրիի Պրոշյան փողոցում արդեն 10 օր է լռությունը։ Հարակից տարածքի բնակիչները ապշած են կատարվածից, անգամ վախով են խոսում դեպքի մասին։ Երեք տեղի է ունեցել դաժանաբար ծեծի ենթարկված 42-ամյա Մարինեի հուղարկավորությունը, բայց առանց հարազատների։ Նրա դստեր հորաքույրը դեռ ուշքի չի գալիս եղելությունից, նեղ սրտում է։ Ամբողջ համացանցը իրեն է քննադատում, բայց ոչ ոք իրականությունը չգիտի։ Նա մեզ հետ զրույցում հայտնեց, որ եղբոր նախկին կինը դեռ 2015 թվականից է կապի մեջ եղել այդ տղամարդու հետ։ 42-ամյա Մարինեն ուներ երկու երեխա։ 5 տարի առաջ էր կորցրել ամուսնուն, ինչից հետո հարաբերությունների մեջ էր 28-ամյա տղամարդու հետ, որին դեմ են եղել հարազատները։ Նախկին ամուսնու քույրերը որոշել են իրենց խնամքի տակ առնել անչափահաս երեխաներին, սակայն աղջիկը չի ցանկացել ապրել հարազատների հետ եւ մնացել է մոր մոտ։ Աղջիկան էլ եմ խնդրեցել, եմ դու էլ արի, քեզ է գպայեմ, բայց չի եկե, ես ինչ կռնամ ենեմ։ Ինչ կռնամ ենեմ, որ ժողովուրդն ինձ կարոզի։ Եթե վադություն է մերը, սա վադություն է սերը։ Անչափահաս աղջնակին եւ իր մորը դաժանաբար ծեծի ենթարկած տղամարդը կալանավորվել է։ ԵՄ իրավաբանական ընկերության փաստաբանից հետաքրքրվեցինք, թե այս դեպքում քրեական դատավարության օրենսգիրքը ինչ պատիժ է նախատեսում։ Քրեական գործը հարուցվել Հայաստանի Հանրության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի միանգամից 2 կետերով, առաջին եւ 14-րդ տվյալ հոդվածով պատասխանատվություն է սահմանում 5-ից 10 տարի ժամկետով ազատազրկում համաձայն քրեական օրենսգրքի։ Աղջիկա դպրոցից հայտնում են, որ մահացած կինը լավ մայր է եղել, հետևողական պարբերաբար ինքն է աղջկան ուղեկցել դպրոց։ Ռազմական շրջանում մայրը ինքան ակտիվ ծնող էր, ինքը ամեն օր ես այս աշճաններով միշտ ինձ էլ է դեմ դիմաց են դուրս եկե, երեխայի ձեռքը բռնած, բերել, մծրել է դասարան, գնացել է։ Այն ինչ որ հետագայում էս փոփոխությունները, թե իր կյանքում, թե իր առօրյայում, արդեն ամուսնու մահանալուց հետո ենք մենք զգացել դպրոցում։ Հետաքրքրվեցինք, արդյոք եղել են դեպքեր, որ աղջնակը դպրոց ներկայանա բռնության հետքերով։ Կապտուկներով ինքը չի եկե, ինքը ցմրան ամիսներին մի անգամ բացագայեց, երկարատև բացագայություններ, դասխի զանգեց, մայրը ասեց, որ հիվանդ է, ասեց այդ դեպքում անպայման բժշկի թղթով ներկայանա, հետո երեխան եկավ, գունադություն կար, բայց ոչ կապտուկ։ Խելոք, համեստ, կարկապահ, միշտ պատրաստ է ներկայացել դասերին, երբեք չի մեկուսացել դասընկերներից, դպրոցում երբևէ չի խոսել ընտանիքի մասին։ Ահա այսպես են նկարագրում ուսուցիչներն ու աշակերտներն իրենց դասընկերուհուն։ Իրանց ծնից հիմնականում չի պատմե, մենք իրար հետ ուղղակի դպրոցից ենք խոսած միշտ։ Ինքը միշտ ուրախ էր, մենք ամեն դասամիջոցին իրար հետ էինք դուս գուկայինք, իրար հետ կնսնեինք մեկ-մեկ։ Անդրադառնալով ընտանիքին, ուսուցիչները նշում են, մայրը ձգտում էր, որ աղջիկն ավելի շատ ժամանակ անցկացնի դպրոցում, չէր ցանկանում, որ տանը միայնակ մնա։ Մի անգամ դասղեկը պատմում է, կսե հիվանդ էր գրի, պերասը ուղարկեմ տուն, մամ ասել է, չէ, ուր խրգես, մենավոր գնատուն ենք, ինչ պտեն է։ Այսինքն մայրը աշխատում էր, չէ՞ ուզում։ Աշխատում էր, այո, ինքը աշխատել է, ինքը որպես մայր, որպես ծնող, եղել է նորմալ մայր։ Գյումրու Պրոշյան թաղամասում գրեթե բոլորը գիտեն 28-ամյա տղամարդուն, դպրոցի ուսուցիչներն էլ են ճանաչում վերջինիս։ Իսկ այդ տղամարդը գյումրեցի է եղել։
Գյումրեցի, հանցագործ է, նարկոման է։ 7 անգամ դատված է, որս մեկը սպանության համար։ Մի անգամ իր իջոր նախկին զոկանջի տուն է վարել։ Այդ մենք կամ բանը գիտենք, ինքը չի դեր ում հետ էր կապնվել։ Ըստ փաստաբանի շատ կարևոր է բացահայտել 28-ամյա տղամարդու արարքի շարժառիթը։ Տեսականորեն չի կարելի բացառել, որ մենք կարող ենք գործ ունենանք հոգեկան խիստ ուզմունքի վիճակում կատարած արարքի հետ, ինչպես նաև ինչու ոչ նաև անհրաժեշտ պաշտպանության սահմանազանցման հետ։ Սակայն կարող է նաև հակառակ պատկերը տեղ ունենալ, այսինքն մենք ոչ թե գործ ունենանք որ արտոնյալ հանցակազմի հետ, այլ ընդհանրապես հոդվածը փոխի, օրինակ չի բացառվում, որ գործի հանգամանքների, որոշակի հանգամանքներ բացահայտելուց հետո արարքը վերավորակվի սպանություն և սպանության փորձ։ Նշենք, որ օրերս Գյումրի քաղաքի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովն արտահերտ նիստում որոշել է առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ ճանաչել ծեցի պատճառով հիվանդանոցում հայտնված 13-ամյա աղջկան և նրա եղբորը։ Նրանք աղջկա խնամակալությունը ստանձնելու մեկ դիմում են ստացել։ Արարքի համակոմանի մարմասն ուսումնասիրություններ կատարել, տեսնել թե տիգինը որտեղ է ապրում, ինչ պայմաններում է ապրում, ինչու՞ չէ, նաև ամենակարևորը պետք է հասկանալ, թե Նազելին առողջանալուց հետո ինչպիսի խնդիրներ կունենա, միգուցե նա կմնա Երևանում, կարող է նա ցանկություն հայտնել մնալ Գյումրի քաղաքում, այսինքն կախված է իր առողջությունից։ Շտապել նշանակել խնամակալ դեռ վաղ է դրա մասին խոսելը, սակայն այն կքննարկվի միայն հարազատների վերջնական որոշումից հետո, ասաց Գյումրու հոգաբարձությունների խորհրդի նախագահը։ Սկզբում աղջնակի հորաքույրը բացասական էր տրամադրված խնամակալություն ստանձնելուն, բայց վերջում նշեց, գուցե մի քանի օր հետո մտափոխվի։ Ճիշտ է, չի յարասի, սիրտս մռմռագը, կդոր-կդոր կեղնի, վեշչը, կարող է անծանոթը քիչ ուրիշ ձևի մտածի, բայց չի յարադե, չէ, բայց իմ սիրտս չի տանի, ես չեմ կռնա, ես ի վիճակի չեմ, կարող եմ շաբաթը մասնի, ես ինչ որ չիտեմ ուղեղս աշխատ, ես մի ստրես կտանում, ես չիտեմ ինչ վիճակի մեջ եմ։ Ես չիտեմ, կարող է, բայց մի ներկատրությամբ, ես չիտեմ։ Անչափահաս աղջնակի վիճակը գնալով լավանում է, կարողանում է խոսել, նրա հետ հոգեբաններ են աշխատում, դասընկերները կարոտել են, սպասում են, թե երբ կվերադառնա։ Նազելի, մենք քեզ շատ ենք սիրում և ուզում ենք, որ շուտ վերադառնաս։